маркетинг, карате, Г-конкрет, от реакция. Շատ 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 ու չէ ջուր իրոք զգացիք չէ ես չի որ վատ էին խաղում երեքները բայց կլասով ավելի բարձր խաղացին 15-ը Watch out Ագին, որ 15-ը դեռևս խզարում է ստեղ։ Ու բայց այդ երկար չի տևի, էլի։ Հաստատ երկար չի տևի, իրենց խզարելը, որտեվ Watch out. Watch out. Watch out. Սնայպերեց ու դե արդյունին չան, իրեք կովից դրնին շատ գերազանց, գերազանց խաղեր շատ ճիշտ տակցիչսկի բացվեցի 4 կովից, 4 կովից սեսիք սայտեց